Ալիք չկա։ Չկա Ռուզանը։ Մտածում եմ կարող է ինչ-որ բան արել։ Լավ էլի էլա։ Կլինի գոնե դու այդ արտահայտությունը մի քիչ քիչանես։ Տեսնում ես ամեն անգամ մի բան լինում է, գոնե դու մի ասա դա։ Մնում է ինձ մեղավոր հանես։ Հա, մեղավոր ես էլա, ու ոչ միայն դու, նաև ես։ Մենք երկուսով ենք մեղավոր, ու գիտես ինչու՞, որ թույլ ենք տվել բոլորին, ով ասես քթները երկարացնում ու մցնում է մեր տուն, մեր ընտանիք։ Հա, ճիշտ ես ասում։ Բայց հիմա դրա ժամանակը չի, հիմա խոսենք, քննարկենք, պետքա մտածենք ինչ ենք անելու, կոնկրետ քայլեր, ու պետքա նենց անենք, որ ես վտանգը իսպար վերանա մեր ընտանիքից։ Չեմ կարողանում հասկանալ, թե ես որտեղ սխալվեցի, որտեղ թերացա, որ ես ամեն ինչը այսպես փոխվեց։ Ալիք, հիմա մեզ մեղադրելով ոչ մի բանի չենք հասնի։ Էլա, գիտես որ մացավ։ Են, որ ես ամենը պարզ ու հասարակ նախադասություն չի, որ վերջակետը երևա։ Բարդ, շատ բարդ նախադասությունա։ Են, որ քեզ ստիպում է անդադ կարդալ ու թվում է, թե ուր որա վերջակետը պիտի դնես, բայց չէ, խափում է քեզ, ստիպում է, որ նորից կարդաս, նորից։ Ալիք, ես չեմ հավատում, որ մենք ծնկի ենք գալու, չեմ հավատում։ Դա երբեք չի լինի, երբեք։